Ընդդիմությունից քիչ խոսք ու շատ գործողություն պահանջող քաղաքացիները վերջին հանրահավաքից հետո ընդդիմությանը հարցեր ունեն։ Դրանք հնչեցրել են Հայլուրի տեսախցիկի առաջ քաղաքացիների հարցերին, այսօր կպատասխանի Հայաստան Դաշինքի անդամ Հայաստանի խորհրդարանի փոխնախագահ Իշխան Սաղաթելյանը։ Բարի երեկո, պարոն Սաղաթելյան։ Բարո ձեզ։ Եվ այսպես ամեն հարցի պատասխանելու համար դուք ունեք 1 րոպե 30 վայրկյան, երբ ժամանակի ավարտին մնա 10 վայրկյան, դուք կլսեք այս ձայնը։ Պատրաստ եք? Այո։ Եվ այսպես ուշադրությունը տեսախցիկին։ Ո՞վ է անդիմության լիդերը, ում հետևից են գնում։ Ես կարծում եմ, մեր քաղաքացիները պետք է գնան ոչ թե ինչ-որ մեկի հետևից, այլ պետք է ճիշտ գնահատեն երկրում ստեղծված իրավիճակը, անեն 3 կարևոր արձանագրում։ Առաջինը, որ ստեղծված իրավիճակը վտանգավոր է մեր երկրի համար, օրվա իշխանությունները անկարող են եւ ի վիճակի չեն լուծել մեր երկրի առջև կանգնած խնդիրները։ Երրորդ արձանագրեմ, որ օր առաջ այս իշխանությունները պետք է հեռանան, իսկ դրանից հետո նոր մտածեն, ով է այն քաղաքական, ովքեր են այն քաղաքական ուժերը եւ քաղաքական անհատը, ով կարող է ստեղծված իրավիճակից երկիրը դուրս բերել։ Մենք գտնում ենք, որ դա նաև արտացոլվեց վերջին խորհրդարանական ընտրություններին, Հայաստան Դաշինքն է, Ռոբերտ Քոչարյանն է, բայց մենք երբեք չենք ասում, որ մարդիկ համախմբվեն մեր շուրջ եւ միայն մենք կարող ենք ստեղծված իրավիճակից երկիրը դուրս բերել։ Խնդիրը Արցախի եւ Հայաստանի պաշտպանության հարցն է, մենք բազմաթիվ անգամ կոչ ենք արել լայն կոնսոլիդացիա եւ համախմբման, եւ համախմբման ոչ թե մեր շուրջ, այլ համախմբման Հայաստանը եւ Արցախը փրկելու շուրջ։ Հետեւաբար մեր քաղաքացիները պետք է փնտրեն ոչ թե առաջնորդներ, փրկիչներ եւ կուրորեն գնան ինչ-որ մեկի հետևից, այլ գնահատեն ստեղծված իրավիճակը, դուրս գան այդ օրակարգի շուրջ համախմբվելու ի պաշտպանություն Արցախի եւ Հայաստանի։ Ո՞նց եք տեսնում ձեր սխալի ուղումը, այն սխալի, որ այս մարդը ինչա չեմ կարող ասել, այս երևույթին թողել է գա իշխանության։ Իհարկե մենք բոլորս ունենք մեր պատասխանատվության բաժինը, որովհետև իշխանության հայտնվեցին մի խումբ մարդիկ, ովքեր 4 տարվա ընթացքում մեր երկիրը բերեցին եւ հասցրեցին անդունդի եզրին։ Սխալ ուղղելու մի ճանապարհ կա, համախմբվել, կազմակերպել, դուրս գալ փողոց, ասել, որ այս իշխանությունը չունի մանդատ երկիրը նոր զիջումների եւ կորուստների տանելու։ Վերջին հանրահավաքին մենք հստակ նշեցինք այն բոլոր սկզբունքները, որով պետք է առաջնորդվի ցանկացած իշխանություն, եւ դրանցից շեղումը պետք է լայն համաժողովրդական շարժման եւ ընդմզման միջոցով դուրս շպրտենք օրվա իշխանություններին։ Սխալ ուղղելու լավագույն եւ միակ ճանապարհը սա է։ Հարգելի ընդդիմություն, ես ձեր ասած, ձեր աշխատավոճից, ձեր պրոֆեսիոնալիզմից ոչ մի դժգոհություն չունեմ։ Հարցս կայանում է նրանում, ինչի համար է այս մեր երկրի ամեն ինչը, բոլոր ոլորտները շատ փխրուն վիճակում։ Հարգելի քաղաքացի, զուտ նրա համար, որովհետև իշխանությանը նկել փողոցից մի խումբ մարդիկ, ովքեր մինչև իշխանության գալը իրենց կյանքում որևէ հաջողություն չեն գրանցել, չունեն կառավարման փորձ, չունեն համապատասխան գիտելիքներ, պետական կառավարման համակարգը այս 3-4 տարիների ընթացքում օրեցօր մաշեցնում են, կազմակերպում են, եւ արդյունքում ունենք այն, ինչ որ ունենք, երբ որ երկիրը հայտնվում է մի խումբ բախտախնդիր եւ արկածախնդիր մարդկանց ձեռքում, ովքեր չգիտեն ինչ է պետական կառավարման համակարգը, ովքեր չեն գիտակցում, որ գործ ունեն 5000-ամյա ժողովրդի ճակատագրի հետ, արդյունքում ունենում ենք այն, ինչ որ ունենք, եւ կարծում եմ, մեր շատ քաղաքացիների համար ակնհայտ է այսօրվա իշխանության վարկագիծը, տեսակը եւ առհասարակ բնույթ։ Ընդդիմությանը հարց չունեմ, բայց ունեմ դիտողություն, որ մի քիչ ավելի ակտիվ իրադարձողությունները էլի արեն։
Ես ընդունում եմ քաղաքացու դիտողությունը, համաձայնեմ իր հետ, այո, ընդդիմությունը պետք է խորհրդարանական գործունեությանը զուգահեռ շատ ակտիվ քայլեր եւ գործողություններ իրականացնի փողոցում, որի մասին մենք հայտարարել ենք ի սկզբանե խորհրդարան գնալուց առաջ, որ մեր աշխատանքները բաղկացած են լինելու կամ ունենալու են երկու ճակատ. Խորհրդարանական գործունեություն եւ արտախորհրդարանական, որովհետեւ մեր հայտարարած օրակարգը այս իշխանություններին փոխելու եւ իշխանապողություն իրականացնելու համար շարունակում է մնալ նույնը։ Մենք գնահատում ենք, որ միայն խորհրդարանական աշխատանքով դա հնարավոր չի, այդ երկու ուղությունները մեկը մյուսին պետք է փոխ լրացնեն, իրար փոխ լրացնող օրակարգեր են, բայց միշտ պետք է նկատի ունենանք, որ ընդդիմության աշխատանքը եւ գործունեությունը կարդյունավորվի եւ կլինի ամբողջական, եթե այս աշխատանքներում ներգրաված լինեն մեր քաղաքացիների մեծամասնությունը։ Առաջկա օրերի մեր գլխավոր խնդիրը նաև դա է, որպեսզի մեր բոլոր այն քաղաքացիները, ում համար թանկ է մեր հայրենիքը, ովքեր ամբողջությամբ դիտակցում են ստեղծված իրավիճակի, սպառնալից իրավիճակի միջավայրը ամբողջությամբ, դուրս գան փողոց, միանան մեզ եւ համատեղ ուժերով պայքարենք երկիրը ստեղծված վիճակից դուրս բերելու համար։ Ինչու՞ ամբողջ չէ, այդքան բան։ Սա մյուս կարևոր խնդիրն է, ես արդեն խոսքիս մեջ ասեցի, այո, մեր քաղաքացիները մեզանից պահանջում են նաև համախմբում, պահանջում են համազգային կոնսոլիդացիա, այո, մենք գտնում ենք, որ այս իրավիճակում, երբ որ ասում ենք Արցախը եւ Հայաստանը վտանգի տակ է, մի կողմ պետք է դրվեն կուսակցական շահերը, քաղաքական դիրքավորման եւ դիվիդենդներ ձեռք բերելու շահերը, ամեն ինչ պետք է դրվի մի կողմ, պետք է տեղի ունենա լայն համախմբում, ու այդ լայն համախմբումը ոչ թե մեզանից ինչ-որ մեկի շուրջ, այլ օրվա օրակարգի եւ գլխավոր խնդրի՝ ի պաշտպանություն Արցախի, Հայաստանի, մեր պետականության եւ հայ ժողովրդի։ Այս իմաստով իրավացի են մեր քաղաքացիները, որ մեզանից պահանջում են համախմբում, իսկ մենք, սիրելի քաղաքացի, այո, պետք է գնանք այդ ճանապարով, որովհետև այս իշխանությունը, որ ով իր պաշտպանության վրա ավելի մեծ ռեսուրս է դնում, քան հայրենիքի սահմանների պաշտպանության, ստեղ պետք է լայն համախմբում, եւ ես կարծում եմ, մեզ կստացվի, մեր մոտ կստացվի։ Երկու հարց է հետաքրքիր, նախ երկրի սոցիալական վիճակը եւ այս մեր հարևանների հետ հարաբերությունները, մեր ասենք տարածքային ամբողջականության հարցը, մենք գիտենք, որ Արցախը մերն է, բայց նրանք պնդում են, թե իրանցն է։ Դե ինչպես են իրանք պատրաստում լուծելու այդ հիմնական գլխավոր խնդիրները, այդ հետաքրքիր։ Սիրելի քաղաքացուն, ասեմ, որ այն, որ թշնամին պնդում է եւ պարբերաբար հայտարարում է եւ ամեն ինչ անում է, որպեսի ցույց տա կամ հասնի նրան, որ Արցախը լինի իրենցը, դա թշնամական երկիր է, հասկանալի է, բայց որ Հայաստանի Հանրապետության այսպես կոչված իշխանությունները չեն հակադրվում այդ թեզի մեջ եւ նույնիսկ արդեն չեն համարձակվում ասել, որ Արցախը երբեք չի կարող լինել որևէ կարգավիճակում Ադրբեջանի կազմում, սա արդեն խիստ մտահոգիչ է, սա արդեն անհասկանալի է եւ սա իրենից մի ուրիշ բանը ենթադրում։ Մենք բոլոր ուղություններով եւ արտաքին քաղաքացիական եւ երկրի պաշտպանության եւ տնտեսության ուղղությամբ պետք է անենք շատ հստակ հետևողական քայլեր, որոնք կբերեն մեր երկրի պաշտպանությանը եւ հասնենք նրան, որ որևէ պարագայում բացառենք Արցախի, Արցախը որևէ կարգավիճակով Ադրբեջանի կազմում։ Շատ կարճ, ասենց ոտքի վրա կարող եմ 3 առաջարկ անել։ Պատերազմական իրավիճակում գտնվող երկրում գոյություն չկա գլխավոր շտաբի պետ, որը անհասկանալի է, շատ արագ պետք է պրոֆեսիոնալ զինվորական նշանակվի, պետական բյուջեի ծախսերը պետք է վերանայվեն եւ
այո ուղղվեն երկրի պաշտպանությանը, պետք է հրաժարվել անիմաստ գործողումներից, պարգևավճարներից, ճեմուղիներ ու զբոսայգիներ կառուցելու PR բերող ծրագրերից եւ պատերազմական վիճակում գտնվող երկրին համապատասխան քայլեր եւ գործողություններ անել։ Այս իշխանության այսօր ավելի շատ հետաքրքիր է Երևանի քաղաքապետարանը գրավելու պրոցեսը, քան մեր երկրի պաշտպանությունը։ Անդիմությունը ինչու որպես անդիմություն հանդես չի գալիս, այլ ըստ էության նեղ անձնական իրենց սուբյեկտիվ շահերն է հետապնդում իրենց բոլոր գործողությունների մեջ։ Իսկ ես ուզում եմ հասկանամ, երբ որ խոսում ենք Արցախից, Հայաստանից, երկրի տնտեսությունում տեղ ունեցող իրավիճակից, մենաշնորներից, կոռուպցիոն ռիսկներից, ստեղ ընդդիմության անձնական կամ նեղ շահը ո՞րն է։ Մենք ինչ որ անում ենք եւ նորից ուզում եմ ասել այն ինչ որ ասացի, որովհետեւ սա շատ սկզբունքային է, այսօրվա իշխանությունը ասում է, որ ընդդիմության գլխավոր եւ հիմնական խնդիրն է գալ իշխանության։ Ոչ, մեր պայքարը եւ կռիվը իրենց հետ իշխանության համար չի, այլ երկրի ապագայի։ Իրենք մեր երկրի ապագան ամբողջությամբ այլ կերպ են պատկերացնում։ Իրենք պատկերացնում են առանց Արցախի, ըստ էության Թուրքիայի լծի տակ։ Մենք դեմ ենք դրան եւ մեր գործունեությունը ուղղված է դրան։ Հետևաբար նեղ անձնական շահեր մենք այս պայքարի մեջ չունենք, ու եթե առաջնորդվեինք նեղ անձնական շահերով, այսօր այլ տեղում կլինեինք, եւ այն ինչի միջով մենք անցնում ենք ու այն ինչ որ անում ենք, ստեղ անձնական շահ չկա, ընդհակառակը։ Եթե առաջնորդվեինք, պարզ ասեմ, անձնական շահով, կգնայինք մեր կյանքով շատ հանգիստ ու բարեկեցիկ, կազմակերպեինք մեր կյանք։ Հետևաբար, հարգելի քաղաքացիներ, մեր նպատակը մեր երկիրն ու պետությունն է, որը պետք է ստեղծված իրավիճակից դուրս բերենք միասին։ Ինչու գործ չեք անում, միայն խոսքեր եք ասում ու ոչ մի գործողություն չեք կատարում։ Հարգելի քաղաքացի, ինչ կարող է անել ընդդիմությունը, որ մենք չի անում։ Վերջապես մի թյուր կարծիքել կա, որ դե դուք խորհրդարանում եք, ուրեմն դուք իշխանության մաս եք, դուք ունեք լծակներ, ունեք հնարավորություններ։ Այո, խորհրդարանական ընդդիմությունը ունի վերահսկողական որոշ լծակներ, նախաձեռնություններով հանդես գալու հնարավորություններ, ինչ որ գործիքակազմեր, որից մենք գիշեր-ցերեկ օգտվում ենք։ Դուք տեսել եք մեր խմբակցությունը քանի դիմումներ է ուղարկել սահմանադրական դատարան, հաշվի քննիչ հանձնաժողովներ, այսինքն այն ինչ որ հնարավոր անդիմություն անի, մենք անում ենք, բայց երբեմն անդիմությունից պահանջում են նաև հայրենիքի սահմանների պաշտպանություն, արտաքին քաղաքականության իրականացում, տնտեսության մեջ բարեփոխումներ, քայլեր, որ ըստ էության անդիմությունը այդ գործիքակազմը եւ օրենքով սահմանված այդ լիազորությունները չունի։ Հետևաբար ընդդիմության խնդիրը ավելի շատ խնդիրները բարձրաձայնելու, այլ ընդրանքներ առաջարկելու, քննադատելու, բաստողումները վերհանելու, այսինքն այս իմաստով սրանք են ընդդիմության գործիքակազմը եւ լիազորությունը, որը կարծում եմ մենք լիարժեք իրականացնում ենք։ Մնացած իշխանության ֆունկցիան է, որը շարունակում է թերանալ, վերջապես իրենք են ստանձնել երկրի ճակատագրի պատասխանատվությունը։ Հետևաբար ընդդիմությունը ունի իր խնդիրները, իշխանությունը իր, եւ պետք է հասկանանք, ումից ինչ ենք պահանջում։ Ընդդիմությանը իմ միակ հարցը դա։ Դուք վերջապես արդյունքի հասնելու եք, թե չէ։ Այո, հասնելու ենք, սիրելի քաղաքացի, բայց հասնելու ենք միասնաբար, հասնելու ենք ձեր օգնությամբ, որովհետև այլ տարբերակ չկա։ Իմիջիալոց ասեմ, ընդդիմության ձախողումը, ընդդիմության, ավելի ճիշտ, ընդդիմության օրակարգի ձախողումը նշանակում է մեր ժողովրդի ձախողում։ Ես նույնիսկ արդեն էլ չեմ ուզում ընդդիմություն իշխանություն լինի այս խոսակցությունը։ Խոսակցությունը պետք է լինի պայքարի առարկան։ Մարդիկ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ովքեր տեր են իրենց հայրենիքին, պատրաստ են պաշտպանել իրենց հայրենիքը, ում համար թանկ է մեր պետությունը, ովքեր ուզում են ապրել
Հայաստանում, Արցախում ունենալ պետություն եւ չդասվել թափառական ժողովրդների շարքին։ Այսինքն մի կողմում մեր այս քաղաքացիներն են, մյուս կողմում իշխանության խմբակը շատ նեղ շրջանակով, ում համար պետությունը, հայրենիքը, հայ մնալը երբեք առաջնահերթ չի, որովհետև այլ բացատրություն, այնինչ իրենք այսօր անում են, գոյություն չունի։ Հետաբար ամեն ինչ պետք է անենք, որ հաջողենք, ու պետք է հաջողենք միասին, որտեղ մեր հաջողությունը Հայաստանի եւ Արցախի հաջողությունը։ Շնորհակալություն, պարոն Սաղաթելյան, հույս ունեմ քաղաքացիները ստացան իրենց հարցերի պատասխանները։ Ես եմ շնորհակալ, անչափ, իմիջիալով շատ հետաքրքիր ֆորմատ էր ու նաև լավ հնարավորություն քաղաքացիների հարցերին պատասխանելու, միշտ սիրով պատրաստ եմ։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, Շայլուրի տեսախցիկի առաջ քաղաքացիների հնչեցրած հարցերին պատասխանում էր Հայաստան Դաշինքի անդամ խորհրդարանի փոխնախագահ Իշխան Սաղաթելյանը։